Հիմա ես անդրադառնալու եմ մի շատ ցավոտ թեմայի, հարգելի մայրիկներ, եկեք ավելի լուրջ մոտենանք խնդրին։ Խնդրում եմ, երեխաների մոտ, եթե ի ծնե խնդիր է, դա թաքցնելու բան չէ, հատկապես ինձանից, դա չեք կարող թաքցնել, նույնիսկ եթե ռենտգեն հետազոտությունը չներկայացնեք։ Եթե կա ի ծնե խնդիր, պետք է ավելի զգոն, ավելի ուշադիր լինենք այդ երեխայի նկատմամբ։ Խնդրում եմ, մի թաքցրեք, մի ասեք, չունենք ռենտգեն հետազոտություն, չունենք ոչ մի ի ծնե խնդիր։ Ես միանշանակ համոզված եմ, որ նման պատասխանները, երբ որ ասում եք չունենք ի ծնե խնդիր, ես երեխային ստուգեմ, միանշանակ այդտեղ ունենալու ենք ի ծնե խնդիր։ Խնդրում եմ եւս մեկ անգամ, երեխաների առողջությանը այդպես մատերի արանքով մի նայեք։ Եվ ռենտգեն հետազոտությունը երեխաների դեպքում, հարգելիներս, պարտադիր է։ Երեխաների աշխատանքը առանց ռենտգեն հետազոտության չեմ իրականացնելու։